Պարոն Մանուկյան, կա արդյոք անվտանգ ալկոհոլ կամ անվտանգ չափաբաժին ալկոհոլի օգտագործման առումով, թե դա միֆերի շարքից է։ Ցանկացած ալկոհոլի գործածումը կարող է լինել վտանգավոր։ Ուղղակի կան մարդիկ, ում համար ընդհանրապես ալկոհոլ գործածելը խնդիր չի առաջացնում, կան մարդիկ, ում համար ամենամինիմալ կրիտիկական, մինիմալ դոզան կարող է դառնա կրիտիկական եւ դառնա ինչ որ արդեն սկզբնաղբյուր ունենալ խնդիրներ, այսինքն մտնել զապոյ կոպիտ ասած եւ արդեն ունենալ այդպիսի խնդիրներ։ Այո, ասում են շատ ժամանակ է 0% ինչ որ ալկոհոլ պարունակող խմիչքներ, ես որպես նարկոլոգ խորհուրդ չեմ տալիս դրանք էլ գործածել, օրինակ բուժված հիվանդները շատ ժամանակ ասում են, այ բեզալկոգոլնի գարեջուր օգտագործենք, ինչ որ բան, ես խորհուրդ չեմ տալիս։ Ես ծանոթ չեմ դրա տեխնոլոգիային արտադրության, ինչ քանով հավաստի է 0%-ը, բայց համենայն դեպս միշտ զգուշացնում եմ, որ ցանկացած դեպքում պետք է հեռու մնալ։